Գաղտնիք չէ, որ հասարակությանը հանրային մարդկանց գործունեությունից զատ հետաքրքրում է նաև նրանց անձնական կյանքը։ Հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներ շատերը հաճախ են քննարկումների կիզակետում հայտնվում։ Դերասանուհի Ելենա Բորիսենկոն այն հայտնիներից է, ում անձնական կյանքը միշտ հանրության ուշադրության կենտրոնում է։ Վերջերս իր հարցազրույցներից մեկում նա խոստովանել էր, որ սիրելի ունի, ինչից հետո համացանցում արագորեն տարածվեցին լուրեր, որ դերասանուհու ընտրյալը ամուսնացած է և ընտանիք ունի։ Տարիներ առաջ Ելենայի անվաշտորդ սկանդալ էր հասունացել, նրան լեսբուհի էին համարում։ Դերասանուհին իր հարցազրույցներից մեկում խոստովանել է, որ խոսակցությունների առիթ է տվել իր արտահայտած միտքը, երբ ամանորյա թողարկման Նարամեն Պետրին հարց է տվել, թե որտեղ է անցկացրել տոնական գիշերը։ Ինչին ի պատասխան դերասանուհին ասել է անկայի հետ անկողնում, բայց չի հասցրել միտքն ավարտել ու մանրամասներ ներկայացնել։ Այդ հաղորդումից հետո Ելենային և ռեժիսոր Աննա Թադևոսյանին սիրավեպ էին վերագրում։ Ելենան պարզաբանել է, որ նման բան ասել է, քանի որ երկար աշխատանքային օր էին ունեցել և գերհոգնել էին։ Կար շրջան նաև, երբ լայն տարածում էր գտել այն լուրը, որ Ելենա Բորիսենկոն երեխա ունի Արտյոմ Կարապետյանից, ում հետ սիրային զույգ էին խաղում տարիներ առաջ մեծ վարկանիշ ունեցող վերվարածներ հեռուստասերիալում։ Վերջերս Ելենան հաղորդումներից մեկի ժամանակ խոստովանել է, որ ինքը սովորել է անտեսել իր անվան հետ կապված բամբասանքները, սակայն կա թեմա, որն իրեն շատ է խոցել։ Լավագույն տարբերակը անտեսելն է։ Ես առաջին անգամ հասկացա, որ դա բարդ էր, որովհետև վերջին բամբասանքը, որի մասին տարածեցին, ինքն ինձ համար ուներ արմատներ մանկությունից։ Եթե մինչ այդ իմ մասին եղած լուրերը բամբասանքները հորինած ապուշ թեմաներ էին, որոնցից շատերը ես առիթ եմ տվել, որ խոսեն, սա գալիս էր իմ մանկությունից, որովհետև իմ ծնողներն ամուսնալուծված են, ես էլ եմ ամուսնալուծված։ Ես այդ պահին հասկացա, որ դա ցավոտ է նաև, այդ թեման ինձ ցավ է պատճառում։ Եթե դու թույլ չտաս, որ այդ խոսակցությունները քեզ ցավ պատճառեն ֆիզիկապես ու հոգեպես, ինձ թվում է, որ դու դրանով կարող ես քեզ պաշտպանել, բայց եթե դու հոգեբանորեն դրան պատրաստ չես, դա կարող է լուրջ առողջական խնդիրներ առաջացնել, ասել էր դերասանուհին։